Ողջույն հարգելի ընկերներ, հուսամ բոլորդ լավ եք, չնայած այս վերջի օրերին շատերից լսում եմ տարբեր մտահոգություններ։ Այսօր երկար օրեր սպասելուց հետո որոշեցի, որ պետք է անդրադառնամ այս հարցին ամբողջությամբ եւ վերջ դնեմ այս սկեպտիկներին, որոնք պարբերաբար հնչում են զինվորի տան մասին։ Ինչու եմ այս մեթոդին դիմել, բոլոր նրանք, ովքեր ինձ ճանաչում են, գիտեն իմ սկզբունքայնությունը եւ իմ ցանկացած հարցը լուծելու ձևը, պատճառն այն է, որ որևէ ձևով Արտավազդ Սահակյանի հետ չեմ կարողանում հարցը տեղափոխել մարդկային ներողություն, մարդկային քննարկումների դաշտ, արդեն 4 օր է պարոն Սահակյանի հետ փորձում եմ կապի դուրս գալ, մեկ օր նա ասում է, որ քաղաքից դուրս է, հաջորդ օրը անպայման կկապվի իմ հետ, այսօր ասաց, որ այլ վայրում է, մյուս օրը ուրիշ վայրում է եւ պարոն Սահակյանը որևէ ձևով հրաժարվում է ինձ հետ խոսել, որովհետեւ իրեն առաջարկել եմ իրար աչքերի մեջ նայելով առանց որևէ խնդրի, առանց որևէ կոնֆլիկտի, արժանապատիվ ձևով լուծել հարցը, որը որ կարծես չի ստացվում։ Պատերազմից հետո ունեինք շուրջ 12,000 վիրավորներ։ Այս տղաներ ստացել են բազմաթիվ վնասվածքներ եւ պատերազմից հետո Հայաստանի Հանրապետությունում չկար որևէ բուժ հաստատություն, որը ամբողջությամբ հարմարեցված կլներ հաշմանդամություն ունեցող անձանց։ Մենք ունեինք բազմաթիվ տղաներ, ում նաեւ խնդիր ունեինք պրոթեզավորել։ Այդ օրերին դիմեցի պարոն Մուրադյանին խնդրանքով, որպեսզի թույլ տային զինվորի տանը կառուցել ապաստարան, որովհետեւ ինքս Ստեփանակերտում էի, ծննդատանն էի, երբ ռումբերը պայթում էին եւ առաջին անգամ իմ կյանքում զգացի, թե ինչ է նշանակում ռումբի պայթում եւ հասկացա, որ օր առաջ, քանի որ չգիտեինք պատերազմը որքան կտևի եւ ինչ աշխարհագրական տարածում կունենա, պիտի ապաստարան կառուցենք։ Նաև հասկացանք, թե որքան վիրավորներ ունենք եւ որքան տղաներ ունենք, ովքեր ունեն ամպուտացիաներ։ Դիմեցի ռեկտորին եւ ասացի պարոն Մուրադյան, խնդրում եմ թույլ տվեք կառուցել պրոթեզան այստեղ։ Մենք չենք կարողանալու այս տղաների պրոթեզավորման հարցը լուծել։ Ռեկտորը չմերժեց ինձ, ավելին ասաց, որ կքննարկի համալսարանի գիտխորհրդի հետ, կքննարկի համալսարանի պրոֆեսորների հետ եւ բոլորը ինձ տվեցին դրական եզրակացություն, որպեսզի սկսենք տղաների համար պրոթեզանի կառուցումը, կարծում եմ դրա մեջ որևէ վատ բան չկա։ Այս ամիսների ընթացքում կան բաներ, որոնք որ դուք չեք տեսնում։ Դրանք այն տղաներն են, ովքեր սայլակի վրա են գտնվում, ովքեր ունեն տարբեր տիպի ամպուտացիաներ եւ ընկած են հիվանդանոցից հիվանդանոց։ Եվ գնում մի հիվանդանոցում վիրահատվում են եւ հետո գալիս են զինվորի տուն, որպեսզի կարողանան բարեկիրթ պայմաններում օգտվել սանհանգույցից, քանի որ ցավոք սրտի մեր հիվանդանոցները այսօր հաշմանդամներին հարմարեցված չեն։ Ես եւս մեկ անգամ տեսնելով մեր վիրավորների թիվը դիմեցի համալսարանին, դիմեցի կառավարություն, նշելով, որ թույլ տվեք ինձ վերանորոգել այս տարածքը եւ քանի որ շենքը պատմամշակութային է եւ այն պետական գույք է, թույլ տվեք, որպեսզի վերանորոգեմ եւ այն շարունակի ծառայել ինչպես բժշկական համալսարանին, ինչպես բժշկական համալսարանի ամբիոնին, այդպես էլ մեր վիրավոր տղաներին։ Իմ գրությունը պարոն Մուրադյանի եւ կառավարությանը հետեւյալն էր. այսօր Արտավազդ Սահակյանը խեղաթյուրելով կիսատ ընթերցեց իմ նամակը, որը պարզապես ծիծաղելի է, եթե ավել բան չասեմ։ Այսինքն նամակ, որտեղ հստակ ասվում է, որ ես խնդրում եմ ամբողջ ամբիոնը թողնել զինվորի տանը, այսօր ասվում է, որ ես ընդամենը ուզում եմ սպինալ հիվանդների համար հիվանդանոց կառուցել, որը բացարձակ չի համապատասխանում իրականությանը։ Գնանք կետերով։ 6 ամիս առաջ ես զանգահարել եմ Արտավազդ Սահակյանի տղային, Արամ Սահակյանին, եւ ասել, որ պատերազմի հետևանքով նման խնդիր ունենք։ Մենք ունենք բազմաթիվ բարերարներ, ովքեր մեզ գումար են հատկացրել Բելգիայի կառավարությունից եւ ցանկություն ունեն վիրահատարանի հարցում մեզ օգնելու։ Ինչպես խոսեմ հայրիկիդ հետ, որպեսզի ամենալավ մոտեցումը լինի եւ այդ մարդը որևէ հանկարծ վատ զգացողություններ չունենա, քանի որ քո հայրիկն է, դու ինձ խնդրում եմ ուղղորդի, ինքը ասաց, որ ազատ եմ իր հայրիկի հետ խոսելու։ Մոտեցել եմ Արտավազդ Սահակյանին, ասել եմ, որ մենք խնդրում ենք ձեզ թույլ տալ վերանորոգել տարածքը, որը վթարային է եւ այնի կողմից կա եզրակացությունը, այստեղ կկարդամ ձեզ համար հատուկ եւ այս բոլոր փաստաթղթերը կտեղադրեմ համացանցում։ Թույլ տվեք վերանորոգել տարածքը, ընդամենը մի քանի մետր ինքը իր սենյակից պետք է դուրս գար, անգամ առաջարկել եմ Լեոնիդ Ազգազյանի գրադարանը, առաջարկել եմ զինվորի տունը ամբողջությամբ եւ բժշկի կողմից որևէ բացասական բան չեմ ստացել։ Դրանից հետո նրա հետ զրուցել է նաև բժշկական համալսարանի ռեկտորը Անմեր Մուրադյանը, այնպես որ երբ որ մեր հարգելի բժիշկը ասում է, որ
ինքը տեղյակ չի եղել եւ իր մեջքի հետևում են եղել իրադարձությունները, այդ ամբողջը իրականությանը չի համապատասխանում։ Անկամ վերջին անգամ երբ որ զանգեցի Արտավազ Սահակյանին, ասաց ես գիտեմ դու ինձ ինչի համար ես զանգում, երևի վերանորոգման ժամը հասել է։ Այո, 3-4 օր առաջ ես զրուցել եմ Արտավազ Սահակյանի հետ, բացատրել եմ հարգարժան բժշկին, որ այո, պիտի վերանորոգումը սկսեն։ Բժիշկը ասել է, որ շատ ուրախ է, ասել է ինձ, որպեսզի ես 3 վիրահատարան կառուցեմ, որպեսզի օրդինատորները հատուկ տեղ ունենան, որպեսզի թարախային վիրահատությունների համար սրահ լինի։ Նաև նշել է, որ անպայման վերանորոգումից հետո ամբիոնական գործունեությունը ինքը ուզում է այս տարածքում շարունակի եւ ինչ որ երաշխիքներ իր համար պետք է լինի։ Քանի որ ես գրավոր դիմել էի Արմեն Մուրադյանի եւ խնդրել էի այն ինչ որ ինձ խնդրել էր բժիշկը, ստացա Արմեն Մուրադյանի պատասխանը, որտեղ նշվեց, որ համալսարանը չի առարկում վերանորոգումից հետո ամբիոնական տարածքը եւ անձնակազմը իր նույն տարածքում գործունեությունը շարունակելու ձեր խնդրանքն։ Այսինքն սա Արմեն Մուրադյանի նամակն էր, որտեղ հստակ գրված է, որ ռեկտորը ոչ միայն չի առարկում, որպեսզի բժիշկը վերադառնա իր տարածք, այլ նաեւ բազմիցս ինձ խնդրել է եւ ասել, որպեսզի բոլոր գործունեությունը համաձայնեցնեմ հարգարժան բժշկի հետ։ Նաև նշել է, որ առաջարկը կներկայացվի Արտավազ Սահակյանին եւ այնուամենայնիվ ինքը կորոշի վերադառնա թե ոչ։ Հարգարժան պարոն Սահակյանը ասում է, որ այս ամբողջ գործունեությունը արվել է առանց իրեն տեղակ պահելու։ Սա բացարձակ սուտ է, որովհետեւ 6 ամիս առաջվանից իր տղան կարող է նաև վկայել եւ բոլոր մարդիկ, ովքեր այս գործընթացի մեջ եղել են, ես բարբերաբար մտածել եմ եւ ասել եմ երբեք հարմար ժամանակ գտնում, որպեսզի մենք նորոգումը անենք։ Շենքը բժշկական համալսարանից չի օտարվել, ի տարբերություն շատ շատերի այն չի սեփականաշնորհվել եւ չի հանդիսանում որևէ մեկի սեփականություն։ Սա պետական գույք է։ Այս շենքը պատմամշակութային հուշարձան է, որտեղ բուժվել է Գարեգին Նժդեհը, գեներալ Սիլիկովը եւ այժմ բուժվել են ու բուժվելու են մեր տղաները։ Դրանից հետո ես ձեզ ուզում եմ ցույց տամ նաև կառավարության որոշումը, այսինքն այս կառավարության որոշման պարզապես կառավարությունը մեզ թույլ է տալիս, որպեսզի տղաները այստեղ բուժվեն, սակայն մենք վարձակալության գումար չտանք, որևէ այլ բան չի ենթարկվում։ Սա պատմամշակութային հուշարձան է, պետական գույք է եւ շարունակելու է մնալ պետական գույք։ Այստեղ նաև կառավարության որոշման մեջ ասված է, որ ուսումնական նպատակների համար որպես ամբիոն եւ լսարաններ կարող են օգտագործել տարածքը։ Այսինքն, քանի որ սա անցել է բժշկական համալսարանի գիտխորհրդով, այս հարցը դրված է եղել, որ այո, կարող է վերանորոգել տարածքը, այս պատմամշակութային հուշարձանը կարող է փրկել, կարող է քաշել հակահրդեհային համակարգ, կարող է լինի հիվանդի կանչի համակարգ, ամեն ինչը կարող է լինի, սակայն բժշկական համալսարանը այդ նույն տարածքում իր գործունեությունը անխափան պիտի առաջարկի։ Իսկ մեզ ավելի մեծ ուրախություն չկար, որովհետև եթե Արտավազ Սահակյանի փոխարեն ենթադրենք այստեղ լիներ ատամնաբուժական ծառայություն, միգուցե մենք խնդիր ունենայինք այդ բաժնի մեջ, բայց քանի որ դա Արտավազ Սահակյանն էր, որ հենց տղաների վիրահատությունները կարող էր իրականացնել, մենք շատ ուրախ էինք, որ պետք է վերանորոգենք եւ շարունակենք մեր գործակցությունը։ Հնչեց տեսակետ, թե ինչու պետք է զինվորները 7 աստղանի հյուրանոցում բուժվեն, դա Արտավազ Սահակյանի տղայի արդեն գրառումն էր։ Սկզբից նշվում էր, որ Արտավազ Սահակյանին հանում են տարածքից, որը փաստորեն սուտ է։ Հետո նշվում էր, որ ինչու պետք է զինվորները բուժվեն 7 աստղանի հյուրանոցի պայմաններում։ Ես ուզում եմ նշել, որ զինվորները ոչ թե 7, այլ իրենց աստղերը չեք կարող հաշվել։ Այդքան շատ աստղանի հյուրանոցային պայմաններում պիտի տղաները բուժվեն։ Որևէ մեկը չի կարող համարձակվել տղաների բուժման բարվոք պայմանների հետ կապված ունենալ հարցեր ու քննարկումներ։ Եթե ես կարող եմ հանդուրժել անձնական վիրավորանքները, հանդուրժել ծաղրական խոսքերը բժշկի կողմից, որին շատ հարգում եմ եւ որը ինձ ամեն օր կամ 2 օր մեկ զանգում է եւ պատմում է, թե ինչքան շատ է ինձ հարգում, սիրում եւ ինքը իմ հետ որևէ խնդիր չունի, ասում է անգամ նայի ինչ լավ գրառումներ քո մասին կատարեցի Հայկուհի ջան, այն նյութի տակ, որի տակ ծաղրական խոսքեր է ասում, ինձ անվանում է տարածքի տիրուհի, բարեգործ, մեծն եւ այլն եւ այլն։ Այդ ամենը իմ համար ես դնում եմ մի կողմ, որովհետեւ դրանք էական բաներ չեն։ Սակայն երբ խոսքը գնում է այն մասին, որ մենք ասում ենք տարածքը պիտի հարմարեցնենք հենաշարժական խնդիրներ ունեցող մարդկանց, եւ ինձ ասում են ուզում ես սա սարքես զինվորների սպինալ կենտրոն, կամ ինձ ասում են զինվորները ինչի պետք է քաղաքի կենտրոնում բուժվեն, իսկ ինչի դուք պետք է քաղաքի կենտրոնում կուրս վիրահատեք։ Ես էլ նման հարց եմ տալիս։ Մինչև պատերազմը մենք ունեցել ենք բազմաթիվ տղաներ։ Բոլորը բուժվել են Միքայելյան հիվանդանոցում, երբ որ կարիք են ունեցել պլաստիկ կամ միկրովիրաբուժական միջամտությունների։
Ուղարկել ենք այնտեղ բուժվել են, ուղարկել ենք տարբեր հիվանդանոցներ բուժվել են։ Ինչու մենք պետք է այսօր հարց դնենք, ինչու զինվորները պետք է բուժվեն քաղաքի կենտրոնում։ Իսկ ով պետք է բուժվի։ Հարգարժան բժիշկը ասում է, սա միայն միկրովիրաբուժության բաժին չի։ Ես բժիշկ չեմ մասնագիտությամբ եւ կարող եմ բժշկական շատ տերմիններում ոչ ճիշտ խոսել եւ դրա համար որևէ կրթություն չեմ ստացել, որպեսզի ճիշտ կարողանամ իմանամ բժշկական բոլոր մասնագիտությունները։ Բայց դա ինքը ինձ 2-3 օր առաջ բանավորել բացատրեց։ Այսինքն ես այս մարդու հետ խոսում եմ հեռախոսով, որևէ խնդիր չունենք իր հետ, շատ հրաշալի ջերմ հարաբերությունների մեջ ենք, պայմանավորվում ենք իրար հետ, որ պետք է հանդիպենք եւ հաջորդ օրը առավոտյան ես տեսնում եմ բժշկի լայվերը։ Իմ համար սա հաճելի իրավիճակ չէ։ Սակայն ես ասում եմ, որ զինվորները բուժվել են եւ բուժվելու են լավագույն պայմաններում։ Բժշկական համալսարանի ռեկտորից ստացել եմ հանձնարարական, ստացել եմ նաեւ խնդրանք եւ որևէ անգամ չի քննարկվել այն հարցը, որ ամբողջությամբ ամբիոնը մնալու է այստեղ իր բոլոր աշխատակիցներով, վիրահատարանները կառուցվելու են այնպես, որպեսզի արձինատռները ունենան հնարավորություն, որոնք որ միջազգային չափորոշիչներին են համապատասխանում։ Այստեղ տեղադրվելու են սարքեր, որոնք առաջի անգամ են գալու Հայաստան, եւ այդ սարքերի պատճառով նրանց ուսումնական process-ը միայն բարելավելու է, նաեւ իրենց աշխատանքային պայմաններն են բարելավելու բոլոր տեսանկյունից։ Այսօր բացի Արտավազդ Սահակյանից այդ տարածքում որևէ մի բուժաշխատող կամ հիվանդ չունի հովացման համակարգ։ Այսինքն եթե ես դա սուտ եմ ասում, բոլորը կարող են նայել, այնտեղ տեղադրված չի։ Այնտեղ չկա օդափոխություն, այնտեղ չկան կենցաղային պայմաններ, հիվանդասենյակներում չկան սահմանգույցներ։ Մենք ընդհանրապես ցանկանում ենք վերանորոգել, վերակառուցել մեր զինվորի տունը ամբողջությամբ, քանի որ տղաների կյանքին կարող է վտանգ սպառնել, որովհետև նախորդ երկրաշարժի ժամանակ շենքը ենթարկվեց լուրջ ցնցումների եւ այստեղ կա գրառում սեյսմիկ եզրակացությունը, որը տվել են դեռ ամիսներ առաջ շենքի վերաբերյալ, համաձայն քաղաքաշինության նախարարության 082/2009 թվականի հրամանով հաստատված բնակելի հասարակական եւ արտադրական շենքի հատվածների տեխնիկական վիճակը գնահատվում է անբավարար 3-րդ աստիճան։ Այն է կոնստրուկտիվ տարեր շահագործումը հնարավոր է միայն կապիտալ նորոգումից հետո։ Սա սեյսմիկ եզրակացություն է։ Այսքանից հետո մենք հարգարժան բժշկին խնդրում ենք, որպեսզի տեղափոխվի մի քանի ամսով զինվորի տուն, որպեսզի վերանորոգենք, հիմնանորոգենք եւ իր ցանկացած բոլոր պայմաններով վերադարձնենք տարածքը իրեն։ Եվ այժմ էլ կրկնում եմ, եթե Արտավազդ Սահակյանն ինձ լսում է կամ լսելու է, խնդրում եմ իրեն բոլորի ներկայությամբ հրավիրել այս լայվ տարբերակով, որը հրաշալի ստացվում է փաստորեն, եւ քննարկել բոլորի ամբողջ հանրության առաջ հարցեր։ Մենք համաձայն ենք ցանկացած պայմանի, որ նա առաջարկել։ Մենք նրան առաջարկել ենք տարածքի նորոգման փուլային տարբերակ, այսինքն վիրահատարանը եւ սենյակների կեսը մնում են, մի մասը վերանորոգում ենք, տեղափոխվում է վերանորոգված հատված նոր է գալիս։ Առաջարկել ենք տեղափոխվել զինվորի տուն, գրադարանը իր ամբողջ վարչական հատվածով զինվորների ուսումնական process-ը կկանգնեցնենք եւ իրեն կհրավիրենք։ Նրան առաջարկվել է առաջի համալսարանական հիվանդանոցում տարածք, ինչպես նաեւ Միքայելյան վիրաբուժության ինստիտուտում տարածք։ Այս 3 առաջարկները արդեն 6 ամիս շարունակ բժիշկը լսում է եւ որևէ անգամ իմ հետ քննարկումների ժամանակ որևէ ձևով ինձ բացասական պատասխան չի տվել։ Այսքանից հետո ես զարմանում եմ մարդկանց վրա, ովքեր որ համարում են, որ մենք այս հարգարժան բժշկին ինչ որ ձևով ուզում ենք տարածքից անել։ Դա բացարձակ սուտ է, բացարձակ կեղծիք է։ Արտավազդ Սահակյանը ինձ հետ ամեն օր խոսելուց ասում է, որ դու այս հարցի հետ կապ չունես, զինվորի տունը այս հարցի հետ կապ չունի, սա լրիվ ուրիշ հարց է։ Իսկ ինչ հարց է, որևէ մեկս չի հասկանում։ Որևէ մեկս չի հասկանում, ինչու է նա ինձ իր լայվի ընթացքում ծաղրում, իսկ տակը գրառումներ կատարում, որտեղ ասում է, որ իմ հետ շատ լավ հարաբերություններ ունի, խնդրում եմ Հայկու աշխատանքը գնահատում եմ, որևէ բան իրեն չասել։ Ես չեմ կարողանում հասկանալ մի մարդու, ով 4 օր շարունակ ինձ ասում է, որ քաղաքից դուրս է եւ դրանից 10 րոպե առաջ նա իր սենյակից անում է լայվ։ Եթե ինչ-որ խնդիր կա, ես հրավիրում եմ բոլորին տեսնելու զինվորի տունը, ես հրավիրում եմ բոլորին, որպեսզի գան եւ հասկանան, որ մենք որևէ խնդիր բժշկի հետ չունենք։ Բժիշկը գալու է եւ աշխատելու է այն պայմաններում, որտեղ ինքը ուզում է։ Անգամ կադաստրի հատակագծով ես այցելել եմ նրան եւ խնդրել եմ, ասել եմ,
միասին գծենք հատակագծերը, ինչպես եք ուզում կառուցվի վիրահատարանները, ինչ եք ցանկանում որ լինի տարածքում։ Այդ ամենից հետո ես ստացել եմ միայն դրական եզրակացություն, որից հետո ես պարոն Մուրադյանին դիմել եմ, որ պարոն Մուրադյան, ես Արտավազդ Սահակյանի հետ զրուցել եմ, ամեն հարց լուծված է, մեր սիրելի բժիշկը ոչ մի խնդիր չի տեսնում տարածքում, որևէ խնդիր չի բարձրաձայնում։ Միայն ասում է, խնդրում եմ իմ համար 3 վիրահատարան կառուցի, որն էլ ասել եմ անխոս կարի։ Հիմա էլ ասում, այժմ էլ ասում, Արտավազդ Սահակյանը որևէ խնդիր չունի։ Այդ շենքը պատմամշակութային հուշարձան է, այդ շենքը հանդիսանում է պետական գույք, այդ շենքը հանդիսանում է բժշկական համալսարանի սեփականությունը, զինվորները այստեղ բուժում են ստացել եւ ստանալու են։ Եվ ոչ թե 15 տարի, այլ շատ ավելի երկար տարիներ, ինչքան որ դրա կարիքը կունենա։ Զինվորները բուժվելու են ամենալավ պայմաններում, որքան էլ դա մարդկանց դուր չկա։ Եվ խնդրում եմ, որպեսզի Արտավազդ Սահակյանը այսպես են իր հետ դիմում, որովհետև այլ միջոցի կապի դուրս չի գալիս։ Գա զինվորի տուն կամ հրավիր ինձ որևէ տեղ, կազմակերպի, եթե ցանկանում է ասուլիս, եթե ցանկանում է լայվ հրապարակում, եւ ասի, որ իմ խոսքերից որևէ մեկի մեջ կա սուտ կամ կեղծիք։ Կամ որևէ բան, որ ես այսօր ներկայացրել եմ, իրականությանը չի համապատասխանում։ Ես պարզապես խնդրում եմ դա։ Իսկ ձեզ խնդրում եմ, որպեսզի լինեք մեր տղաների կողքին։ Վերջիվերջո այդ վիրահատարանը կառուցվում է ամբողջ հայ ժողովրդի համար։ Երբ որ այսօր վաղը լինի պատերազմ եւ դուք վիրավորվեք, դուք գիտեք, որ կա զինվորի տուն, որտեղ դուք ձեր բուժումը ստանալու եք։ Ամենահարմար ու ամենալավ պայմաններով։ Մեր վիրավորված տղաներին էլ չի կարելի ներքաշել այս գործընթացի մեջ։ Ես տղաներին անձամբ այսօր եմ խնդրել, վաղն եմ խնդրելու, որպեսզի որևէ ձևով իրենք չներքաշվեն այս գործընթացի մեջ։ Որովհետև նրանցից շատերը ցանկանում էին գնալ եւ բժշկի հետ խոսել, հասկանային ինչն է խնդիրը, ասենք սպինալ հիվանդներից 20 ուզում էին տեսնել, նայել բժշկի աչքերի մեջ եւ հարցնեին, ասեն եթե սպինալ հիվանդ եմ, ես բուժման իրավունք չունեմ, եթե ես ունեմ վիրաբուժական միջամտության կարիք եւ սպինալ հիվանդ եմ, իրավունք չունեմ, դա է հարցը։ Եվ չկա որևէ այստեղ այլ քննարկում, այստեղ միայն զինվորների շահն է։ Եվ որևէ մեկը չպետք է զինվորների շահը գերադասի իր շահից։ Երբ զինվորի տունը ստեղծվեց, այստեղ ոչ պակաս ականավոր բժիշկներ էին իրենց կաբինետները զբաղեցնում։ Ոչ պակաս բժիշկներ կային այստեղ։ Սակայն երբ իմացան, թե ինչու է կառուցվում, եւ որ որևէ մեկի սեփականությունը չի, մարդիկ պարզապես ասացին, ես իմ 40 տարի զբաղեցրած սենյակից դուրս կգամ հանուն զինվորների։ Այսօր մենք բժշկին խնդրում ենք 7 մետր ընդամենը տեղաշարժվել, հիմնանորոգել եւ իրեն տալ ամենաարժանավայել պայմանները, որից նա հրաժարվում է։ Հաջորդ օրը ասում է, որ պատրաստ է գնալ մի բաժանում։ Մյուս օրը ասում է, որ ինքը կգնա, իսկ աշխատակիցները չեն գնա։ Ես նաեւ դիմում եմ աշխատակիցներին, ում հետ այսքան տարի կողք կողքի ապրել եմ։ Ես ասում եմ, որ զինվորի տունը պատրաստ է հիմնանորոգել եւ ձեզ տալ լավագույն պայմաններով ձեր բաժանմունքը, ձեր ղեկավարությամբ եւ ձեր ամբողջ թիմով աշխատելու հնարավորություն։ Որևէ մեկը երբևէ չի համարձակվել որևէ ձևով այդ հարցը քննարկման դնի։ Անկամ կառավարության բոլոր որոշման, բոլոր գրագրությունների մեջ, որոնք ամիսներ առաջ են եղել, դա երևացել է։ Պետք չի տրվել որևէ ստահոդ լուրերի։ Եվ այս ամբողջը ասել ինձ, որ սա իմ հարցը չի, քո հարցը չի, Հայկուհի, մի խառնվի, տարբեր տեղերից զանգում են, մենք բժշկական համալսարանի ռեկտորի հետ պրոբլեմ ունենք, առաջիկայում մենք խնդիրներ ունենք, մենք ուզում ենք բժշկական համալսարանի ռեկտորի շուրջ տանել այս խնդիրը, երբ որ Արմեն Մուրադյանը միակ մարդն է, ով տղաների համար հարազատ որպես այսքան տարի ծառայում է եւ ծառայել է։ Եվ չկա երկրորդ մարդ, ով նման հոգատարություն ունեցած լինի։ Մեր տղաները իրեն զանգում են գիշերը ժամը 3-ին։ Նա իր ամբողջ առօրյան կենցաղը ամեն ինչը նվիրաբերել է այս գործի համար։ Եվ ասել Արմեն Մուրադյանին, որ զինվորի տուն սարքելով դուք հանդում ես բժշկական համալսարանը, առավել արդար չէ։ Ես կսպասեմ Արտավազդ Սահակյանի պատասխանին։ Եթե կցանկանա, մենք կարող ենք երկուսով հանրային քննարկում ունենանք, որպեսզի իրար հակասող բաներ չանենք։ Ես բժշկին նաև առաջարկել էի գնալ նոտար եւ միասին ստորագրել այն ինչ որ մենք խոսում ենք, որպեսզի մենք մի օր մի բան չպայմանավորվենք, հաջորդ օրը իրադրությունը փոխվի։ Մի օր պարոն Սահակյանը ինձ ասի, ոչ մի խնդիր չկա, Հայկուհի ջան, լավ է, նորմալ է, այս հատվածում կմնամ, ստեղ կգամ, այնտեղ կգամ, հաջորդ օրը մտնի լայվ եւ խախտի մեր բոլոր բանավոր պայմանավորվածությունները։ Այսքանը
բոլոր մտահոգ զինվորներին խնդրում եմ եւ եւս մեկ անգամ հորդորում եմ, որ որևէ գործողությունների չդիմեն, իսկ Արտավազդ Սահակյանին խնդրում եմ, այլ բան չեմ ասի, պարզապես խնդրում եմ վերջ տալ այս ամենին, նստել իրար հետ, պայմանավորվածություն ձեռք բերել եւ վերջ դնել այս հարցին։ Ես որևէ ցանկություն չունեմ այդ հարգարժան մարդու հետ որևէ կոնֆլիկտ եւ վեճ ունենալու համար։ Մենք պետք է այս հարցը լուծենք, փակենք եւ անցնենք առաջ հանուն մեր վիրավոր տղաների, հանուն նրանց խնդիրների։